Հայաստանում իշխանության գործունակության վարկանիշային երկրորդ մոնիթորինգի արդյունքների համաձայն բնակչության 89%-ն իր բարեկեցությունը կապում է պետական ատյանների հետ, ասում է սոցիոլոգ Հարոն Ադիբեկյանը, նշելով դրա պատճառները. Եթե առաջ ամեն երրորդ ընտանիքը ստանում էր դրսից գումար, կարողանում էր ապահովել իրեն, ֆինանսավորում էր փոքր միջին բիզնեսը, խանութ էր գնում, ինչ-որ ծառայություն էր մատուցում, հիմա ամեն 10-րդն է, այսինքն կրճատվել են գումարները, որոնք գալիս են Հայաստան։